Ամեն դեդի խորտակի խմարու ռամեշի։ Ոգտխո ջեր ճամուտա մեր էվ միցատինած։ Հո, կարգի, կարգի։ Սաբա, ռաշրբի, ծամոտի վի մեցատինած։ Ավ դեդակտխո ջեր պեպիստանույի թամաշև դա մեր էվ միցատինած ռա։ Իթյո դը խուծ ծուծ կածլով կետը։ Ես։ Հո, մի ռոգո ռախար, ռոտիս գնախար։ Հո, դա մի ռեկ է դա խոս շողթը դիցո դերվմած, բողոպերում դա մոմիխոտ է դարվշի, ծխա մի տխարի մոմիխար։ Հո, սանցախուրշի ռ Ավ դետակ տխովրացոտ խանյայի ամկաց մոգ ավղծ անողարա։ Դե, ոմոտի դամեղ մարերա։ Ավա շիատիտ էրդվանեց իմ թեբի, թեբի շեմ գումիսի վեպիս զինաստկոտիտքոս նսանի սիապիջին, իտնեց, թար ավղեջ դելի կարջոյրից սմեն։